Բայց հանրային տրամադրությունները Նիկոլ Փաշինյանի համար կարևոր չեն։ Հովհաննավանքի զույգ հոգևոր չակերտավոր միջոցառումները սակավամարդ են եղել, եթե նկատի ունենանք այն հսկայածավալ ադմինիստրատիվ ռեսուրսը, պետական միջամտությունը, որ տեղի է ունեցել, բայց նա այդ պատկերը ոչ թե Փաշինյանին վերանայումների անհրաժեշտության առաջ կանգնեցրեց, այլ հակառակը։ Նա որոշել է գործի դնել ռեպրեսիայի մեքենան իր ողջ ուժով։ Տեսեք, այն փաստը, որ ինքը Թալինի Սուրբ Աստվածածին, կարծեմ, եկեղեցում է ուզում մյուս հավաքը անցկացնել, սա չի խոսում այն մասին, որ նրան հոգևոր խնդիրներն են հետաքրքրում։ Նա փորձում է ևս մի տարածք զավթել հայ առաքելական եկեղեցուց։ Տեր Թադեն այն դերևս գործող հոգևորականն է, որը մասնակցում է Փաշինյանի այս կեղծ պատարագներին։ Ի դեպ, ես ինսայդերական մի ինֆորմացիա ասեմ, Տեր Թադեին էլ, Տեր Արամին էլ նախկին, Ստեփան Ասատրյանին, դեպի իշխանություն չակերտավոր դարձի է բերել միևնույն մարդը, քաղաքապետերից մեկը։